ինչ է վտանգի վերլուծության և հսկման կրիտիկական կետերի HACCP համակարգը և ինչու է այն պարտադիր։ Վտանգի վերլուծության և հսկման կրիտիկական կետերի համակարգը սննդամթերքի անվտանգությունն ապահովող կանխարգելիչ կառավարումն է, այսինքն վտանգը նույնականացվում, գնահատվում և վերահսկվում է, ապա կիրառվում են վտանգի վերացմանն ուղղված միջոցառումներ։ Սննդամթերքի արտադրության կամ պատրաստման գործընթացների ժամանակ տնտեսվարողը պարտավոր է մշակել, իրականացնել և պահպանել վտանգի վերլուծության և հսկման կրիտիկական կետերի HACCP համակարգի սկզբունքների վրա հիմնված ընթացակարգերը։ Դա սահմանված է Սննդամթերքի անվտանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և Եվրասիական տնտեսական միության տեխնիկական կանոնակարգի դրույթներով։ Այս համակարգն ուսումնասիրում է սննդամթերքի արտադրության յուրաքանչյուր քայլը և կոչված է պաշտպանելու սննդամթերքի արտադրության շղթան և արտադրական գործընթացները կենսաբանական, մանրէաբանական, քիմիական, ֆիզիկական վտանգներից։ HACCP համակարգն ապահովում է, որ սպառողի սեղան հասնի միայն անվտանգ, ստուգված և սահմանված ստանդարտներին համապատասխանող սնունդ։